Թվեր, փաստեր եւ ֆինանսներ ամփոփում ենք շաբաթը Banks News-ի հետ։ Հայաստանում հանցագործություններն աճել են երկնիշ թվով 2025-ի հունվար-սեպտեմբերին 2024-ի նույն ժամանակահատվածի համեմատ ավելանալով 11%-ով եւ կազմելով 31473 միավոր։ Ընդ որում ծանր հանցագործությունների թիվը կազմել է 4302 միավոր, 2024-ի նույն ժամանակահատվածի համեմատ աճելով 12.6%-ով։ Աճում է նաեւ պետական պարտքը 2025-ի սեպտեմբերի վերջի դրությամբ այն 14.2 միլիարդ դոլար է։ 2024-ի նույն ժամանակահատվածի համեմատ պետական պարտքն աճել է մոտ 592 միլիոն դրամով կամ 12.2%-ով։ Հիմա գնաճի մասին 2025-ի հոկտեմբերին 2024-ի հոկտեմբերի համեմատ գնաճը հաստատվել է 3.7%, իսկ նախորդ ամսվա համեմատ 0.3% մակարդակում։ Սննդամթերքի եւ ոչ ալկոհոլային խմիչքի գների աճը կազմել է 5.7%, իսկ սեպտեմբերի համեմատ 0.7%։ 2025-ի հոկտեմբերին նախորդ տարվա նույն ամսվա համեմատ գների զգալի աճ դիտվել է Գյումրիում, Վանաձորում եւ Իջևանում։ Եվ վերջում արժույթի միջազգային հիմնադրամն է ներկայացրել մի շարք երկրների, այդ թվում Հայաստանի մեկ շնչին բաժին ընկնող համախառն ներքին արդյունքի ցուցանիշը։ Հայաստանում այն կազմում է $8,970, Թուրքիայում այդ ցուցանիշը $18,200 է, Վրաստանում $10,130, Ադրբեջանում $7,370, Իրանում $4,070։